Բարև ձեզ, հայեր ջան։ Նայում ես իրանց էս ընտրարշավը, ժողովուրդ, հայեր։ Գիտեմ, որ սա ընտրարշավ չի։ Տպավորություն է ստեղծում, որ պայքար ա գնում, ազգը իրան սիրում ա։ Ես սենց բան պիրաշկի էին ֆռցնում 2018 թվին, ժողովուրդ ջան, իբր թե իրանք սովորական ժողովրդի միջից մարդիկ են։ Էն Ալեն Սիմոնյանը Սասի կողքը պիրաշկանոց կար։ Երեք հատ պիրաշկի էր առնում, սենց ցելոֆանով, ֆրֆռում էր կենտրոնով, որ տեսնեն իրանք հասարակ մարդիկ են։ Ես սենց տհաճ բան, ժողովուրդ ջան, հայեր, մի քիչ խելքի արեք, էս ինչ ա կատարվում։ Հələ նայեք ոնց ա զղտկվում փողոցում, մարդիկ նայում են, ախռանան կայնած ա, պաշտպանում ա, որ ինքը նստի, փորը լցնի, երեխեքը կայնած են մեջքի ետևից, այ սենց նայում են, թե իրանք ինչ են ուտում։ Ոչ մի հայ, ժողովուրդ, ես ոչ թե մեր հայերին եմ պոտի միջից մենձացնում, ոչ մի հայ տղամարդ, ոչ մի հայ ընդհանրապես, կին թե տղամարդ, չի նստի, զղտկվի, երեխեքն էլ կողքը ֆրֆռան ու ախռանան այ սենց կայնի։ Ես չգիտեմ, սրանից ավելի տհաճ ինչ պիտի մարդ տեսնի, որ հասկանա սա խոզ էլ չի, կեղտ էլ չի, ես չգիտեմ, բառ չի ստեղծել Աստված, որ ես սրան բնութագրեմ, սրանց բնութագրեմ։ Հələ նայեք։ Պարոն վարչապետ, դուք ամեն անգամ ասում եք բոլորին սիրում եք, խոնարհում եք, հպարտանում եք, անկեղծ սրտանց ես չգիտեմ, ասել են երևի ասած կլինի շատ, բայց մենք էլ ենք ձեզ շատ սիրում, մենք էլ ենք ձեզ Մեծ պատիվ, այո։ Ու անկեղծ եմ ասում, մենք էլ ենք խոնարհվում ձեր առաջ, որ թողել եք ապրել։ Հնարավորություն եք տվել, որ մարդիկ լիարժեք շնչեն։ Իսկական է, հնարավորություն եք տվել, մենք ձեզ շատ ենք սիրում, սրտանց։ Ես էլ ձեզ, շնորհակալ եմ ես։ Նախ էս բոզությունը, տղամարդիկ եկել են, մենք ձեզ շատ սիրում ենք։ Հասկացանք, պեդոֆիլներով իրար սիրում եք։ Տայ բոզեր, գալիս եք, կայնում եք, ումն եք փորձում խաբել։ Բոզի նման գալիս եք, կայնում եք, պարոն վարչապետ, մենք ձեզ շատ սիրում ենք։ Դու տղամարդ եք, թե ինչ բոզ եք, այ թուրքեր։ Ես մենակ չեմ հասկանում, Բաքվի պարապետում են կայնել, թե Հայաստանի Երևանի ցրետելիում են կայնած սրանք։ Հələ մի հատ էս երեխեքներին նայեք, մարդու զզվանք ա գալիս, նստած են, զղտկվում են, հələ սեղանը նայեք։ Երեխեքը կայնած են սենց մեջքի ետևից նայում են, ձգվում են, տեսնեն ինչ են զղտկվում։ Աբակա կա՞։ Հայերի մահն ա էսի։ Պարոն Ավինյան, մի կտոր էլ ուտենք ու շարժվենք։ Բա փորը լցնի, մի կտորն էլ ուտի, զղտկվի։ Նախալավու, էս ում հաշվին ա էս սեղանները։ 10,000 դրամ ձեզ թոշակ ա ավելացրել, ժողովուրդ։ 20% թոշակ ա ավելացրել, 50% իրանց բուղա, լֆիկն ու դոդը, սախ արդեն ապրանքները թանկացրել են։ Ում հաշվին ա այս սեղանները դրվում։ Իմն ու ձեր։ Հələ նայեք։ Սեղանը նայեք։ Պարոն վարչապետ, դուք ամեն անգամ ասում եք բոլորին Հələ էս երեխեքներին նայեք։ հպարտանում եք, անկեղծ սրտանց ես չգիտեմ, ասել են երևի ասած կլինի շատ, բայց մենք էլ ենք ձեզ շատ Վերևն Աստված։ Վերևն Աստված։ Ժողովուրդ, թուրքը, քուրդը, ազերը նույն ջվուդն ա։ Աստված եմ կանչում, քոքն ու բույսը էնեն չորանա, աշխարհում հոտը չմնա սրանց, Հոդը, թուրքի հոդ որ ասում էին, պարզվեց ջհուդների զզվելի հոդն է։ Դուք գիտեք, որ 17 ջհուդ, եթե մի սենյակում 17 ջհուդ լինեն, մի հոգի քրիստոնյա մտնի, ուշաթափվելու է այդ հոդից։ Դուք գիտեք սրանք ով են, ժողովուրդ։ Նստել է, զղտկվում է երեխեքը մեջքի ետևից են ձգվում են, նայում են, ախրանաներն են, բուղեկը կայնած են, հաղիքները լցնելուն չխանգարեն։ Էս ա ձեր ապագան, հայեր, սրանց դա единого միայն մորթել, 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 ինչ արել են մեր ազգի գլխին, շալվարը իջեցրեք ձեր տիրոջ մերը, վերջապես հերիք եղավ, հերիք եղավ սրանց ցիրկները, դուք ստորացումը տանեք։ Շալվարը մեկնումեկին իջեցրեք, տեսեք էնտեղ ինչ ա։ Թուրք, քուրդ, ազեր, ջհուդ, էնտեղ հայ չկա։ Հայ չի նստի հաց ուտի, երեխեքը նայեն։